Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մենք սկսում ենք հետախույզի օրագիրը հաղորդաշարը տաղավարում առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակ ՈՄԱ կազմակերպության հիմնադիր, առաջին հետախուզադիվերսիոն ջոկատի հիմնադիր հրամանատար ՎՈՎԱ Վարդանովն է, երկրորդ խոսափողի մոտ ես եմ Դավիթ Խումարյանը, բարև ձեզ։ Բարի օր։ Պիտի խնդրեմ ընդհանուր գնահատական տակ իրավիճակին։ Խոսքը վերաբերվում է սահմաններին, Գեղարքունիքում, Սյունիքում, ինչա հիմա տեղի ունենում, ինչա Ադրբեջանը մեզնից ուզում այս քայլերով եւ ինչպես մենք կարող ենք հակազդել։ Երևի չանդրադառնամ դրան, որտեղ է ուզում, որտեղ դրա մասին անգամ շատ եմ խոսացել, արդեն հոգնածրել եմ երևի մարդկանց, ու թարսիպես ես չակերտավոր հուշողի դերում ստացվեցի Թուրքը, որովհետև հենց այնտեղ էլ ուզում է, որտեղ ես զգուշացնում եմ։ Ինչ ա ուզում, երկու տարբերակ կա, կամ իր համար անվտանգության գոտիներ ստեղծի ու 30 տարի պահի, կամ էլ ստիպի մեզ, որ մենք այդ պայմանագիրը, որը որ կնքել է մեր վարչապետը, որ դրանից չհրաժարվենք։ Այդ երկու տարբերակն ա, ուրիշ բացատրություն չեմ տեսնում։ Այ 30 տարի պահելու մասին, երբ դուք խոսեցիք, արդյոք իր պահվածքը նմանա մեր պահվածքին առաջին պատերազմից հետո։ Բավականին։ Այսինքն մենք էլ գնում կանգնում էինք այնտեղ, որտեղ որ մեզ ձեռնտու էր եւ այլն եւ այլն։ Այո, երբ որ ասենք զինադադարը կնքվեց, պիտի լիներ կանգնած ենք այնտեղ, որտեղ կանք, բայց մենք մեր դիրքերը առաջ էինք տալի, որտեղ հնարավոր էր, այնտեղ որտեղ բանը շահեկան ինչ-որ սենց դիրքեր էր, էլի, դե քանի որ թուրք հոթում իշխում է, իր համար շահեկան բան կապ չունի, էլի, ինքը այնքան որ առաջ գա, նույնիսկ լինում է, որ ինքը սարից իջնում է, հարթավայր ամատնում, այնքան որ մի քիչ ավելի քառակուսի մետր, ասենք, զաստալբի տան, դա մի քիչ անհեռատես քայլա թվում, բայց մեջը իմաստ կա, ինքը ինչի է բերում, շատ խառախշտիկ է, որ ինքը ներթափանցում է Հայաստանի Հանրապետության տարածքները, դու ստիպված ես լինում անմիջապես իր առջևը, որ ինքը ասենք 10-20 մետր էլ առաջ չգնա, իրանից 20-ից ասենք 200 մետր հեռավորության վրա պոստ դնես, որ ինքը առաջ չգնա։ Իմ հեռախոսի մեջ բազմաթիվ կադրեր կան, ասենք մեր ավիորազվետկի, ՈՄԱ-ի ավիորազվետկի նկարահանած, թե ինչ իրավիճակ առաջացնում նման բանը, ու ես երկար փորձում էի հասկանալ ինչի համար դա, ընկերների հետ զրուցելով եւ տենց վերլուծելով եկել եմ դրան, որ թուրքը մեր պատերազմական ամենաուժեղ կողմը, որը մենք ցույց տվեցինք, կարող բազմաթիվ ուրիշ կողմեր ունենք, բայց թաքնված պահեցինք, որ հանգարձ ոչ մեկ չի մանա, բայց այն ներևացող ուժեղ կողմը ինքը չզոքացնում, դա հրետանինը, որովհետև այտենց խառը խշտիկ մեր դիրքերի, ասենք, անմիջապես առջևը կանգնելով, ինքը չզոքացնում է հրետանին, հրետանին չի կարա աշխատի, եթե մեր դիրքից թեկուս 200 մետրի վրա է հակառակորդը, դա անհնար է, աշխատելու է բանը, լավագույն դեպքում ականանետը, իզուր չի, որ ես իմ հրետանավորներին երբ որ ուղարկել էի Իշխանասարի ուղղության վրա, հենց առաջի հերթին, ասենք, իրանք հաշվարկներ էին անում և Ցելեու Կազանյա թիրախների, ասենք, թուրքերի շարժերին, բաներին հետևում էին և թիրախներ էին իրանց կոորդինատները զեկուցում, հենց ականանետային մեր հրետանուն, որովհետև ականանետային հրետանին մենակ կարա այդ իրավիճակում աշխատ, երբ որ խառը խշտիկ ես կանգնած, իսկ մեր հզոր զենքը, մեր երևակայի միակ բռունցքը, տասնյակ թուրքական բռունցքի դիմաց եղելա մեր փողային թնդանոթային, այսպես ասած, հրետանին, այդ հրետանին չզոգացվում է։ Ձեռնամարտերի տեսագրությունները վստահ եմ տեսել եք, այդ որ ձեռնամարտի են գնում բաների հետ, հա, հայերն ու թուրքերը, ինչ ա դա նշանակում, այսինքն ինչի չկա կրակելու հրաման։ Կրակելու հրաման հիմա այդ պահն ա, որ նույնիսկ չգիտես ինչ անես, սենց գորոզ նայես իրա վրա, մեր քրֆես, չափալախտաս, թե կրակես,
այդ իրավիճակն է ստեղծվել այն բանի արդյունքում, որ առաջի 1-2 օրվա մեջ չի կրակվե։ Եթե առաջի 1-2 օրվա մեջ կրակվեր ու կրակվեր ոչ թե Մերս Կասպյան թուրքերի հայտարարված տարածքի վրա, այլ իրենց ներթափանցած ուժերի վրա, հրետանիներ մի հատ խփեր, չէ, ավտոմատ պայմանագիրն էր մտնում ուժի մեջ, Ռուսաստանի Դաշնության հետ ստորագրված, չեմ հիշում որ կետն է, 4-րդն է, 3-րդն է, այդ ավտոմատ մտնում է ուժի մեջ, և Ռուսաստանը ստիպված միջամտում է, ինքը կարող է միջամտում է խաղապահի տեսքով, կարող է միջամտում է ջղային ընկերոջ տեսքով, որ մեր վրա աջղայնանում մի կրակեք, բայց ինքը պարտադիր մտնում է, որովհետև եթե ինքը խաղի մեջ չմտնի, այդ իր լեգենդը, որ ինքը մեր դաշնակիցն է, և դրա շարունակությունը, մյուս լեգենդը, որ ինքը ի վիճակի է ընդհանրապես լինել դաշնակից, ասենք ցնդում է։ Դրա մասին հենց կխոսենք, ես կուզեի հիմա խոսենք մի քիչ մեր գործողությունների մասին ու մեր պահվածքի մասին, հապկի մասին ձեր թույլ տվության հաղորդման վերջում խոսենք հապկի ու ռուսական կողմի արձագանքի։ Տեսեք, վարչապետ Փաշինյանը ասում է, որ մենք 30%-ի սև լճի 30%-ի համար պատերազմ չպիտի սկսենք, ասում է, որ կան լեռնային գոտիներ, որտեղ որ տարվա մեջ 6 ամիս ձյուն ա ու մենք ընդեղ զինվոր չենք պահելու։ Ռազմական տեսանկյունից ո՞նց կմեկնաբանեք այս գործողությունը։ Ինքը մի քիչ պոպուլիստական հայտարարությունն է, ուղված այն մեր ժողովրդին հատվածին, որ ապազգային է, ցավոք այդ տոկոսը բավականին ազդեցիկ է և ընտրազանգված որպես շատ լուրջ դերակատարություն է ունենալու։ Դեն մարդիկ են, ովքեր որ մեծ խանդավառությամբ ուրախությամբ ընդունեցին խաղաղ պայմանագրի, այդ կապիտուլացիոն պայմանագրի ստորագրումը, նույնիսկ ասենք չնկատելով, որ այդ պայմանագրի արդյունքում մենք գրեթե կորցնում ենք Արցախը, այդ մարդկանց վրա էր այդ աշխատվում այդ հայտարարությունը, չեմ կարծում, որ նա չի գիտակցում, որտեղ այդ նույն տրամաբանությունով համոզված եմ, որ գիտակցում է, վերջո ինքը մեր վարչապետն է, ուզում եմ ասենք ինձ հույս տան, որ ինքը հասկանում է, որ մշտական ձյան տակ նույնիսկ գտնված սարեր ունենք, ասենք Արագածը, այդ էլ հակառակորդը դեսանտի չսնի, իրան կարող է պետք էլի ասենք, ոնց կարելի է այնտեղ, որտեղ շատ ձյուն է, երկար ժամանակ այդ տարածքները տալ, էդի մեր ջրերի ձևավորման հատվածն է հակառակը, էդի առաջնահերթ պիտի չտաս։ Վերջապես նայեք, ասենք, տենց գերհզոր երկիր բանը, Եգիպտոսը, ունենալով մինչև ստորագրելը պայմանագիրը Իսրայելի հետ, այդ Մենախեմ Բեգինի և Անվար Սադատի պայմանագիրը, կարծեմ Կեմփ Դևիդում ստորագրված, մինչև այդ Սովետի հովանու ներքո գտնվելով, ավելի սովետական, ասենք, սոցիալիստական կարելի ասել, Էթիոպիայի հետ անընդհատ պատերազմելու եզրին էր կանգնած։ Դադար տանք, սիրելի ռադիո լսողներ, լրատվական ռադիոյի եթերում լուրեր կլինեն, լուրերից հետո մենք շարունակենք թողարկումը։ Հետախույզի օրագիրն եք դուք լսում, Վովա Վարդանովն է տաղավարում, հաղորդման հեղինակը, մենք շարունակում ենք։ Ինչպես պայմանավորվել ենք, հիմա մի փոքր հապկի մասին խոսենք։ Մենք դիմեցինք հապկին, մենք դիմեցինք կարծես թե Ռուսաստանին, արդյոք դուք բավարարված եք արձագանքով։ Նախ վերադառնանք նախորդ հարցին, ես լրիվ չվերջացրեցի։ Ուրեմն ջրի ակունքները և ջրի պաշարները հսկայական դեր են խաղում մեծ մերձավոր արևելքում, հյուսային Աֆրիկայում, հարավային Եվրոպայում և Ասիայի, ասենք այդ լայն տարածքում, որ ասենք Գիմալայներով, այնտեղ Տիբետով, բանով, ինքը շատ մեծ դեր է խաղում, որովհետև սովորական մի բան ասեմ, Ախուրյանի ջրամբարը գրեթե ոչ մի կաթիլ ջուր Թուրքիայի Հանրապետության կողմից, փաստացի Արևմտյան Հայաստանի կողմից չի գալի։ Մեծ ու փոքր խառը խշտիկ ջրամբարներ արել, կանալներ արել, ինչ ասես ջրում ա, նույնիսկ այն ինչ որ իրան պետք չի, այն ինչ որ ես մի քանի հատ էլ հաղորդում եմ գրել այդ թեմայով, ողորմածիկ Լևոն Մելիք Շախնազարյանը դրա մասին առանձին շատ լավ գրագետ, հիմնավորված հոդված ուներ գրած, որ
ջուր չպտի թողենք Հայաստանից դուրս գա, թուրքը դա անում է, իրականացնում է, եւ դրա պատճառով է, որ Ախուրյանի, ասենք, մեր ջրամբարը մասամբ լցվում, արդյունքում գնում է, ասենք, ջրի պակաս Շիրակի դաշտավայրում, Արարատյան դաշտավայրում, որպես հետևանք աղակալում է հողերը, որպես հետևանք բերքն է, ասենք, պակասում, որպես հետևանք դրսից ներթափանցած սնունդը ավելի մրցունակ է դառնում, կարճ ասած, սննդային անվտանգությունը նույն ձևով անվտանգության հարց է։ Մենք նույնիսկ չնկատեցինք, ասենք, նաև այն մարդկանց քանակը, որը որ չի մտնում են տխմար զանգվածի մեջ, որ ուրախացա, որ Արցախից պրծանք, նույնիսկ այդ մարդիկ, ովքեր որ տխրում էին հայրենասիրություն, բան կար մեջներ, չհասկացան, որ մենք կորցրեցինք հսկայական դաշտեր, եւ հիմա այս պահին մենք ցորենի խնդիր ունենք, այդ անվտանգությունը դա միայն կիբեր անվտանգություն չի, եւ միայն, ասենք, ֆիզիկական անվտանգություն, ավելի շուտ ռազմական անվտանգություն չի, ֆիզիկական անվտանգության անբաժան մասը նաև պարենայինն է, նաև ջրայինն է, կարճ ասած, չի կարելի թուրքերին թողել այնտեղ, որտեղ, ասենք, իրենք գտնվում են, էլ չեմ ասում, այնտեղ ռազմական ցաստավլայշի կա, բաղադրիչ կա, որովհետև եթե ինքը ամրանա իշխանասարերի վրա, այդ փոքր ու մեծի վրա, ինքը, ուրեմն, իր, կարելի ասել, տնօրինության տակ պահում է հսկայական տարածք, անմիջապես կարողանում, ասենք, ճշգրիտ հրետանու կրակ ապահովել, էժան կրակ ապահովել, ոչ թե անոթաչու սարքերով թանգանոց պայթյուններ կազմակերպել, այլ էժան կրակ ապահովել Գորիսի վրա, Սիսիանոյի կողքը գտնված, ասենք, այս պահին հայ-ռուսական օդանավայի վրա և ճանապարհի վրա։ Վերին շորժայում ինքը այդտեղ գտնվելով, եթե վերին շորժայի և Կուտի կողքը ամրանա, ինքը այդտեղ կկարողանա հակազդել մեր հրետանուն, որը կաշխատի Սևանի ջրավազանի պաշտպանության համար, Վարդենիսից և Վարդենիսի Մարտունու արանքից, եթե ինքը սկսի պաշտպանել ճամբարակի և Վարդենիսի այն հատվածները, որտեղից որ թուրքը կարա ներթափանցի և դուրս գա, ասենք, Սևանի ափ, Գյոգչա, և իրականացնի, ասենք, Ալիևների հերու վաղեմի երազանքն է։ Իսկ ձեզ ասեմ մի բան, թուրքերը, այ ոնց որ մենք էշություն արեցինք, բաց թողեցինք առաջնահերթ են երկու Դիլհամ, Միլհամ են բաներին, են տեղորիսներին, էլի, հա, նույն ձևով Սևան, Գյոգչայի ափը դուրս գալը իրանց մոտ շատ կարևոր է, խոսքի տերը լինելը, արա վերջապես դա հայկական նման ասացվածք չկա, բայց կա ասիական գրեթե բոլոր ժողովուրդների մոտ, այդ քոչվոր, կիսաքոչվոր, մուսուլմանական ժողովուրդների, որոնք դե մուսուլմանականը քոչվոր արաբ ժողովրդի հոգեբանությունը վերցրել է, որպես, ասենք, կրոնա դարձրել իրանց համար, այդ նիպացիրած լիցո չկորցնել դեմքը, տոյս դա մեծ անպատվություն է, երբ որ դու քո խոսքի տերը չես, և մենք, եթե հիմա, ասենք, թույլ տանք թուրքը վերին շորժայի Կուտի հատվածում մնա, իր պլանները Գյոգչա դարձնել Սևանը, եթե հիմա չէ, 3 տարի հետո, 50 կամ 500 տարի հետո, շատ հեշտ իրականալի է լինելու, որովհետև ինքը տեղից, այդ լեռնաշղթայի այդ փեշից կարողանում է խոնանի ու կզսնի, այն ասած մեր արձիլերյան, մեր հրետանին։ Հրամանատար, իսկ հապքի մասին մի հարց տամ, հետո անդրադառնանք հապքին ձեր թույլ տվությամբ, մի փոքր էլ վերև բարձրանանք, հա, նկատի ունեմ, ավելի վերևից փորձենք հարցը դիտարկել, ընդհանուր առմամբ առանց Բերձորի ու Քարվաճառի շրջանի արդյոք Հայաստանը կենսունակա, ինքը Հայաստան ասելով Արցախն է, Հայաստանի Հանրապետությունը և Հայաստանի անբաժան մաս Արցախի ինքնավար հանրապետությունը ավելի բնականակենսունակ կլինեն, եթե մենք Քարվաճառը և Բերձորը պահեինք, պահեինք ամեն գնով, նույնիսկ հանձնելով Մարտունու դաշտերը իր դիրքերով կահավորված, այնտեղ Ակնայի հատվածը, նույնիսկ Մարդակերտի դաշտային, ասենք, հատվածները և բարձրանայինք, ասենք, Լեռնաանտառային և Նախալեռներ, մենք ավելի ապահով կլինեինք 100%, բայց հիմա ստացվել է այն, ինչ որ ստացվել է, ես հաճախ լսում եմ տարբեր բաներ, երբ որ ասում են, դու խոսքդ փոխել ես, հա, դե եկեք ես խոսամ այն դիրքից, որ չեմ նկատում,
որ մենք կորցրել ենք Արցախի 75-80%-ը, եկեք ես այն դիրքից խոսամ, որ ոչ մի բան չի կատարվել, մենք չունենք բազմաթիվ կորուստներ, բանակը կազմակերպման, ասենք, եզրին է կանգնած, չի կազմակերպվել, բայց եզրին է, եթե մենք շատ արագ բանակին օգնության ձեռք չմեկնենք, առաջիարդին մարդ կանցով, բանակը կարա կազմակերպվի, որովհետև այսօր բանակի պրեստիժը բավականին ընկած է, և շատ մարդիկ, ովքեր որ արժանապատվություն ունեն բան, ոչ հեռատես քայլեր են անում, բանակից հեռանում են, կամ նեղացած են լինում իրենց հրամանատարի կամ գլխավոր հրամանատարի ու հեռանում են, պետական մասնագետներ են հեռանում, դա անհեռատես, ես կասեի հիմար քայլա, որ անում են մեր հայրենասեր, ասենք եղբայրները։ Մեկ անգամ եւս արձանագրենք, որ նույնիսկ այս վիճակում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը միակ անվտանգության երաշխավորն են մեր, ու մենք էլ պիտի կանգնած լինենք զինված ուժերի կողքին։ Այնքան էլ համաձայն չեմ, որ ինքը միակն է, վերջը վերջու, ասենք մենք ունենք տարբեր ուրիշ ուժային կառույցներ, մենք ունենք ազգային անվտանգություն, մենք ունենք ներքին զորքեր, իսկ ոնց որ տեսանք, ներքին զորքերի մեջ էլ կարող, ասենք, ստորաբաժանումներ կան, որոնք կարողանում են ոչ միայն, ասենք, միտինգների ժամանակ երիտասարդներին ծեցեն և կանանց ձերբակալեն, այլ նաև կարողանում են հակառակորդի դեմը կանգնեն և չփախնեն, էդ էլ տեսանք։ Չէ, մենք ունենք տարբեր կառույցներ, ունենք նաև կամավորական տարբեր ջոկատներ ստեղծող կազմակերպություններ, քաղաքական, հասարակական, ռազմահայրենասիրական, կարճ ասած միակը չի, դա սխալ կարծիք է, թե պետության գործիքա կազմի մեջ միակ դերը անվտանգության հարցում դա բանակն է, գլխավոր դերը, գլխավոր, բայց ոչ միակ, բանակը, էլի եմ ասում, ինքը շատ լուրջ բանի առջևա կանգնած, առաջինը ասենք, այնտեղ կա տղավարի դուրեկան պահ, որ մենք չենք պարտվել, ասենք, քաղաքականությունը, պարտվել դիվանագիտությունը, մենք չենք պարտվել, դա այնքան էլ լավ բան չի, ասեմ, որովհետև եթե բանակը ընդունի իր սխալները, սխալների ուղիղ տեղի կունենա, այո, ռեֆորմայի հնարավորություն է բացվում, իսկ քանի բանակը չի ընդունում իր պարտվելը, չի ընդունում, որ զինված ուժերն են ընդհանրապես պարտվել, դա ոնց որ ասած մեզ թողում է 92 թվականի մեջ, 92-3 թվականների մեջ, բայց պրոգրեսը մի քիչ առաջ է գնացել, և դա չհաշվի չառնել, դա նշանակում է, ասենք, ատորճանակը ճակատի մոտ պահել սեփական, և ձկանը փորձել անընդհատ քաշել, միջև ստացվի։ Կարծում եմ, բանակը հիմա լուրջ պրոբլեմներ ունի, բայց ինքը պինդա, ու եթե լիներ ոչ թե հրաման, այլ լիներ ստիպող հրաման կրակելու, վերջը վերջը ոչ մեկ չի ուզում պատերազմել, ոչ մեկ, ոչ մենք, ոչ թուրքերը, մեր տոկոսը չուզենալու կարող ավելի մեծա, որտև դա գումարված է որոշակի հաշվարկներ և վախեր, թուրքերը էֆորիայի մեջ են, Իրանը կարող է մի քիչ ավելի բարձր պատերազմելու ցանկություն, բայց ինքն էլ ունի բավականին լուրջ տոկոս պատերազմ չցանկանալու բան, էլի ասենք, ասած մի հատ երևույթ մեջները, և ոչ մեկ չի ուզում, ու ոչ մեկին այս պահին հարմար չի, որտև թուրքը համոզված չի, որ ինքը կմարսի են ինչ-որ վեկալելա, հլը մի հատ է սկսի, բավոր հանգարց, նույն ձևով մենք չենք ցանկանում, որովհետև համոզված չենք, որ կպահենք, բայց ես հավատացնում եմ բոլորիդ, որ մենք կպահենք թուրքին, մենք կկանգնացնենք թուրքին, ուղակի անընդհատ, ասում եմ, ես 12 թվականից ես ինչ ասենք այս ստուդիայի մտե, ես միշտ ասել եմ, մենք թուրքին կկանգնացնենք, հայր, ուղակի ինչ գնով, ուղակի ինչ կորուսներով, այլ որպեսի կորուսները լինեն քիչ, պտի մարզվենք, որպիսի թանկ չլինի, պտի ուղեղների զորտանք, պտի աշխատենք մեր պաշտպանական համակարգի վրա, այդի 100%, կարճ ասած ուշքի եկեք ու բանակին ձեռ մեկնեք, ու աշխատեք բանակը մի քաղաքականացրեք, ոչ էլ ներքաշեք տարբեր պատերազմական երևույթներ, պատերազմական իրադարձություններ, մի քաշեք քաղաքական դաշտ, դա լավ բանի չի բերելու, 17-18 թիվը հիշեք Մոսկվայում և Սանկտ Պետերբուրգում։
Սիրելի ռադիո լսողներ, մենք պիտի հապկի մասին էլ խոսեինք, բայց ցավոք սրտի մեր ժամանակը ավարտվեց, մենք այս հարցը քննարկենք հաջորդ հաղորդմանը ձեր թույլտվությամբ։ Շնորհակալ եմ շատ հաղորդման համար, ավարտը շատ լավն էր, դրա համար չեմ ուզում շատ երկարացնել, հիշեցնեմ, հետախույզի օրագիրն էիք դուք լսում, մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ստացում։